Սիրելի հայրենակիցներ, անցած քառորդյա նիստը հագեցած էր տարբեր քաղաքական իրադարձություններով, եւ այս կարճ ժամանակահատվածում հնարավոր ես հակիրճ փորձեմ անդրադառնալ եւ ներկայացնել Ծառուկյան խմբակցության եւ խմբակցության падգամավորների կողմից, որ հարցերն են կարեւորվել։ Ըստ էության ամենակարևորագույն հարցերը նրանց են վերաբերվում մեր երկրի սոցիալական, տնտեսական, քաղաքական իրավիճակին։ Մասնավորապես անթույլատրելի գնաճ, որը որ պատկան մարմինների կողմից, այնուամենայնիվ չի հիմնավորվում, ինչն է հիմնական տնտեսական կամ միգուցե քաղաքական դրդապատճառը։ Մասնավորապես կարակի սակագնի հետ կապված, մսամթերքի սակագնի հետ կապված, վառելիքի սակագնի հետ կապված եւ առաջին մեր երկրի քաղաքացիների համար օգտագործման մի շարք ամբրակատեսակների հետ կապված գնի բարձրացումը արձանագրված։ Մեր համար այս գնագոյացումը անընդունելի է եւ անհասկանալի է, եւ պատկան մարմինների կողմից պետք է հստակ գնահատական տրվի եւ սկզբնաղբյուրը ասվի, որտեղից է այս գնագոյացումը տեղի ունեցել, որովհետեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացու աշխատող մարդու կենցաղում աշխատավարձի հետ կապված դրամական ներհոսքի բարձրացման հետ կապված որովիցե միտում չնկատելով գնաճը անթույլատրելի ենք համարում։ Մասնավորապես կարևորագույն այս գործընթացների հետ կապված, քանի որ խոսեցինք նաև տնտեսական իրավիճակի, հարկ եմ համարում մեկ անգամ ևս մատնանշել, որ Ծառուկյան խմբակցության կողմից եւ մեր քաղաքական թիմի կողմից բազմաթիվ անգամներ բարձրաձայնել ենք մեր 15 կետերի հետ կապված, որոնք իր մեջ ամփոփում են երկրի ներքին, տնտեսական, սոցիալական ամենաառաջնահերթ կարևորագույն հիմնահարցերը, որոնք օր առաջ պետք է լուծում ստանանք, որոնց լուծումը յուրաքանչյուր հայ ընտանիքում իրենք իրենց համար արձանագրելու են որպես դրական փոփոխությունների նոր ընթացք։ Չեմ կարող չանդրադառնալ հոկտեմբերի 4-ին Նարիդ գործարանի աշխատակիցների կողմից ազգային ժողովի մուտքի դիմաց անցկացրած բողոքի ակցիան, որտեղ մասնավորապես ասվում էր, որ գործարանի գույքը սեփականաշնորման գործընթացում է գտնվում եւ ամենատարաբնույթ անցանկալի դրսեւորումները կան, քանի որ նախկին տնտեսվարող հսկայի առհասարակ աշխատանքները եւ յուրաքանչյուր գործողություն մեծ հնչեղություն է ստացել մեր իրականության մեջ, ոչ միայն նախկին գործարանի աշխատակիցները, այլ ամբողջ Հայաստանի Հանրապետության հասարակության աչքի առջև պետք է բարձրաձայնելով յուրաքանչյուր քայլ իրականացվի։ Մեր համար անարդար եւ ոչ իրավական մոտեցումներին համահունչ գործողությունները ընդունելի չեն եւ լինելու են համապատասխան քաղաքական մոտեցումներ եւ կոչ դիրքորոշումներ։